Պատերազմի ժամանակ երկն ամեն ինչ է, ոգևորություն, հաղթանակի կանչ, կորուստի սգում։ Խոսքով հնարավոր չէ փոխանցել այն, ինչ ասում է երգը։ Պատահական չէ, որ խրամատում երգելը հերոսություն էր, որովհետև թշնամու կրակը կենտրոնանում էր հենց այդ ուղությամբ։ Բայց հերոսները երգում ու դառնում են երգ, երգի ճապանյութական ու ոգեղեն։ Կարոկախկե ջանը, սպիտակ արջը, երգում է իր վերջին կռվից առաջ։ Հայ կամավորների ու զինվորների երգին նվագակցում էին դուդուկով, ակորդիոնով, կիթառով ու նույնիսկ դաշնամուրով։ Երգը նվիրված էր Հայաստանին, կռվին, անվանի ֆիդեիներին, զոհված ընկերներին, երգը օգնության էր կանչում պատերազմի ոգիներին։ Դուք մեզի ապա, հեմ պրկեգը թուրքիպ դավեմ, հայրորդի գստասնատան մենք ձեզի հուրբա։ Հայ վիդայինը, ճան վիդայինը, ձեր մայրինը, ձեզ հուրբա, մշրոս հոտա սուկա։ Մույսներ շաբին կարայ սերցին։ Ասնիկ սասուն մտնին վան, մուշալ աշկեր դարդահան, կմբին հայոց կտրիշտեն, հայրենի մի պրգության։ Երկը ազգային էր, ազատագրական, ազգագրական, բայց նպատակը մեկն էր։ Ուրերը քոքաջերը հին, մեխոյի սարկիզը կարպո կարապետ, Սարաջողլի ճաղասպան ստարիկ,
این چوز آقتی نبار سرمالی فرکی نتاقتی این اما سرمالو جانم سرمالو ملو ملو سرمالو هانی گنا هانی گنی ناره نینار هانی گنی ناره Parnel bar kavgerat ye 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 Երկը գենետիկ հիշողություն էր, որով կրթվում էին դաստիարակվում միաձուլվում երկին։ Գևոր Կեմինտերյան, Սուրենկյան։